Դուք խոսում եք ներդրումներից, իսկ կարող եք մեկ ներդրում թվել, որ տեղ է խոշոր ներդրում, որ տեղ է ունեցել ներկայիս իշխանությունների ժամանակ։ Ինչ հնշակում դուք ներդրումներից, ես խոսում եմ, որ ներդրումների բանը պետք է ապահովի։ Ես չասացի, այն այդ 22 պատ լավ է եղել, ա մեկը բան արել։ Ոնց ոթե խոսքս դա չի եղել, չէ՞։ Խոսքս եղել է, որ պետք է ամեն ինչ անենք, որ ներդրումները կան։ Ներդրումների համար ձեր հարցը պատասխանատու է։ Բայց կան ներդրումներ։ Չգիտեմ, ես այդ խնդրի մեջ պետք է աշկովս տեսնեմ։ Եթե կա շինարարություններ, ուրեմն տեսնում եմ ներդրում։ Եթե տեսնում եմ ճանապարհներին սարքում, տեսնում եմ ներդրում։ Տեսնում եմ, որ ինչ-որ մի բաներ են փոփոխում, ներդրում եմ տեսնում։ Եթե այսքանը չկա, հիմա օրինակ, չգիտեմ, Մեգամոլն է բացվել, ներդրում կա թե չկա։ Ամեն անգամ Երևանից դեպի Սևան գնալուց ձախտեւի վրա տեսնում եմ մեծ շենքեր են կառուցվում։ Էդի ներդրումա թե չէ։ Երևի դրսերում էլ կա։ Գնում եմ Գյումրի, տեսնում եմ ոնց աշկը փոխվել, դա ներդրումա թե չէ։ Բայց ես հասկանում եմ ձեր հարցի կոնտեքստը, որ դուք ցանկանում եք ունենք լսեք, որ 500 միլիոնանոց ինչ-որ ներդրում ա եղել։ Կամ օրինակ ասենք, կարող լեգիտիմ հարց տալ, ասել, տեսեք ընդամենը երկու շաբաթ առաջ օրինակ Աբուզաբիում պայմանավորվածություն ստորագրվեց 300-ից 400 միլիոն արևային կայանի համար, որ փորփրեք ինչ-որ բաներ կգտնեք։ Խնդրում եմ հարցը ձեր ճիշտ կլինի ուղղակի էկոնոմիկայի նախարարության, եւ ինքը իրանք կպատասխանեն, բայց այլ իմաստով եւ շատ ուրախ կլինեմ, որ Հայաստան ցանկացած ներդրող տեղական կամ դրսի, երբ որ գա, այնպիսի մի հատ ուրագի սպասարկման ենթարկվի, որ որևէ մեկ դրամ չկորի, չգան այստեղ ժամանակ հետո գնա, եւ այդ տեսակի մոդել զարգացնենք, այ դրա մասին եկեք շատ խոսանք, ճիշտ հարցերի դաշտ եք տանում, այ դրա մասին եկեք խոսանք։ Եվ մեկ վերջին մեկ հարցը, Սև ազգեստ մայրերի մասին կցանկանայի հարց ուղղել, կառավարության շենքի դիմաց գրեթե ամեն 5-7-ի հավաքվում են Սև ազգեստ մայրերը, ինչ կարող եք ասել այս մասին։ Ես երբ որ նրանց պահանջն արդար է, ազգային ժողովի պատգամավորը նորից այդ հարցերը բարձրացնում էին, հանդիպել եմ, խոսացել եմ ժամանակի, հիմա էլ այո, շատ հարցեր, որոնք իրենք բարձրացնում են, արդար են եւ կա պետք է այդ բոլոր բաները բանակցություններով լուծել։ Ես ուրախ կլինեմ, որ մեր մոտ մշակույթ ձևավորվի, որ ոչ թե բողոքներով են հարցերը լուծում, այլ բանակցություններով։ Պետք է չվախենալ նստել այդ սեղանի շուրջ բանակցելու, բայց դրա համար պետք է ամենից մեր ճանապարհը անցնել, չէ՞։ Փորձենք, ինչ անենք, երբ որ մարդիկ իրար վիրավորում, կոպտում են, տեղին անտեղին ինչ-որ բաներ են ասում, հանգիստ կնստեն սեղանի շուրջ իրար կլսեն, բնականաբար ոչ։ Պետք է նաև այդ ինչ է խոսում մեր մշակույթը փոխվի, միասնության բանով լինի, որ միասնության լինի, հազարավոր հարցեր իրար հետ բանակցությունների սեղանի շուրջ կլուծեն եւ բոլոր խնդիրները լուծումներ կգտնեն։ Երբ որ դու ցանկանում ես, հիմնավոր ես, քո մտածումները, հիմնավորումները լսում են, առաջական միգուցե լավ չի ստացվում, հետո երկրորդ անգամ լինանում, հետո երրորդ, բայց այնքան են իրար հետ խոսելու, հիմնավորելու, մինչեւ համատեղ լուծումը հարցի կգտնվի։ Այդ մշակույթը եթե մենք կարողանանք բերենք և դարձնենք մեզ ուղեցի, ինքը միշտ ավելի լավն է լինելու, որ հարցերը ոչ թե միայն արճակատումային իմաստով, այլ բախումների տանելու, փողոցներում ինչ-որ խնդիրներով հարցերը լուծեն, այ սեղանի շուրջ իրար հետ միասին գտնելու, որտեվ այն ռոպեն, երբ որ անվտանգության տեսակետից մեր մոտ լինում են սրացումներ, կամ ռազմական գործողություններ են սկսում, բոլորս ամեն ինչ ուղանում ենք, վազում ենք դեպի առաջնագից խրամատ։ Խրամատում իրար ուս ու մեջք չէ պետք է պահենք։ Այդ ուսն ու մեջքը պահելը չի լինում, որ ամեն րոպե կարողությամբ մեր բոլոր գործերը ստանանք։ Չենք անպայման արճակատման խնդրին տան։ Հարցը արդարացիա թե ոչ։ Եթե մարդը ունի խնդիր, ուրեմն արդարացիա իր համար։ Այլ հարցը թե այդ արդարությունը ասելով դուք ինչ եք հասկանում, եմ ուսն ինչ հասկանում։ Բայց այդ էս հարգանք պետք է ցուցաբերեն, որ եթե մարդը խնդիր է բարձրացել, դա իր համար արդարացի է, այս իրան պետք է ունակ լինեմ լսելու։ Եթե կան պրոբլեմներ, պետք է ունակ լինեմ բացատրելու։ Պետք է գտնեմ, եթե ոչ հենց առաջի անգամ, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ նստելով սեղանի շուրջ, այն ճանապարհը, այն հիմնավորումը, որ ինքն էլ զգա, որ արդարացի լուծման ենք եկել հասել, դա ճիշտ զարգացումը հասարակության, եւ ես դա կմաղթեմ, որ այդ քաղաքական մշակույթը, այդ վարկագիծը ձևավորվի ոչ միայն գործադիրում, այն նաև օրենսդրում, այն նաև դատականում եւ այն դա միասին մեր հասարակության բոլոր շերտերում։